դժբարեկամներ, ավարտվում է եւս մեկ աշխատանքային շաբաթ։ Շաբաթ, որը իսկապես հարուստ է բազմաթիվ հետաքրքիր իրադարձություններով։ Եվ ամեն անգամ, երբ շաբաթը ավարտվում է, մենք փորձում ենք ինչ-որ չափով, ինչ-որ ձևով, ձևաչափով վերլուծել շաբաթը եւ ձեզ ներկայացնել այդ շաբաթվա առավել կարեւոր իրադարձությունները։ Այսօր այս եմ մի շարք այլ կարևոր խնդիրների շուրջ զրուցելու ենք մեր ծրագրի լավագույն բարեկամներից մեկի, մեր հայտնի մտավորական Միքայել Հայրապետյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն Ղուշյան։ Պարոն Հայրապետյան, աննկատ են անցնում օրերը, որքան էլ ձանձրալի լինեն, որքան էլ միապաղաղ, բայց ժամանակը շատ արագ թռչում է։ Անցնող շաբաթը եկավ հաստատելու, որ Հայաստանը կարծես ակամայից հայտնվել է արևմուտքի և Ռուսաստանի դաշնության արանքում։ Ի վերջո, որն է մեր գույնը, ինչ սպասելիքներ ունեն մեզանից աշխարհի մյուս երկրների ներկայացուցիչները։ Այո, ցավոք սրտի ձեր ասացի մեջ բանալի արտահայտությունը, բանալի բառը երևի թե ակամայից արտահայտությունն է, բառն է։ Այո, ակամայից ենք հայտնվել։ Լավ կլիներ, որ մեր կամքով մենք որոշեինք մեր ապսեն, մեր քաղաքակրթական անկյունը, մեր, ինչպես Մաթևոսյաններ ասում, մեծ աշխարհի մեր անկյունը, մենք որ աշխարհի մաս ենք, որն է մեր սրտի թերթերներին ավելի համապատասխան։ Կարծում եմ, որ ցավոք սրտի մենք իրոք ակամայից ենք հայտնվել և մեզանից հարցնող չկա։ Հիմա երկու կողմից ձգում են մեզ, քաշում են։ Ռուսներն ասում են, տեսեք, դուք կենցաղային ժողովուրդ եք, ձեզ կենցաղով կպատժենք, որովհետև դա է ձեզ ցավ պատճառում։ Դուք Ստեփանակերտ կորցրեցիք, ոնց որ թե հեչ պետքներդ չէ, բայց այ վարորդական իրավունք էստեղ չենք ճանաչի, այ Լարսի ճանապարհը իբրև թե ասֆալտապատում կանենք, հա, այդ պատրվակով կփակենք ձեզ համար, դա ձեզ ավելի կմրմրացնի։ Դուք խմում էիք կենացներ, ընտանիքի, օջախի մասին հիշեք, որ մենք կարող ենք այդտեղել ձեզ ցավեցնել, Գյումրիում ինչ արեցին, մի ամբողջ ընտանիք ոչնչացրեցին, հպարտանում էիք, թե մենք պետականություն ունենք, սեպտեմբերի 21-ին անում էիք շքահանդեսներ, զորահանդեսներ, կմտնենք ու ձեր պետականության սիմվոլներից մեկում, խորհրդարանում ձեզ կջախջախենք, որ կասենք ձեր տեղը բերեք։ Հիմա մենք իրոք ինքներս նախ մեզ տեղը բերելու խնդիր ունենք։ Ինչ առաքելություն ունենք տարածաշրջանում։ Եթե 100 տարի առաջ ենք նայում, մենք բավականին լուրջ ենք, հարաբերական մեծամասնություն ենք ամբողջ տարածաշրջանում։ Կովկասյան թաթարներից շատ ենք, Արևմտյան Հայաստանի տարածքում, ինչպես հիմա մեզանում, չգիտես ինչու, Արևելյան Անատոլիայի ասվում, այդտեղ հարաբերական մեծամասնություն ենք, քրդերից փոքրինչ ավելի։ Թիֆլիսում բոլոր քաղաքապետերը բացի մեկից հայեր էին, ռուսական օկուպացիայից հետո, երբ մտավ ռուսական բանակը հարավային Կովկաս, մենք այս բոլոր դիրքերը զիջել ենք։ Հիմա նոր աշխարհակարգ է ստեղծվում։ Հինը, որ Պոտսդամի պայմանագրից հետո ստեղծվել էր, քանդվում է դա։ Իսկ քանդվելը և նորի ծնունդը մշտապես այդ երկունքը ցավերով է ուղեկցվում, արյունով է ուղեկցվում, ցանկացած ծնունդ է արյունով ուղեկցվում։ Հիմա մենք մեր բաժին արյունը տվեցինք այս մեծ պատերազմին, թե դեռ էլի պիտի տանք, գուցե մեր հիմար խելքից դարձյալ պիտի մենք արյուն տանք, թե կկարողանանք այս անգամ նվազագույնի հասցնել մեր կորուստները։ Իսկ նվազագույնի հասցնելու համար նախ պիտի հասկանանք մենք ինչ ենք ուզում, աշխարհը մեզանից ինչ է ուզում, աշխարհի ուզածը մենք կարող ենք անել, թե մենք աշխարհին կարող ենք բան առաջարկել, որ իրենք էլ մտածեն, մենք կարող ենք թե չէ։ Օրինակ, պարզ է, չէ՞, որ Ռուսաստանը տարածաշրջանում խնդիրներ ունի։ Մշտապես տարածաշրջանի մասին մտածելով եկավ, երբ եկավ էստեղ 1801 թվականից, դրույքը կատարեց Վրաստանի վրա, որպես ուղղափառ ժողովուրդ, որպես պետականություն ունեցած, թագավոր ունեին մարդիկ, ոչնչացրեց Ռուսաստանը վրացական թագավորությունը, փոխարքայության կենտրոնը սարքեց Թիֆլիսը, հա, փոխարքան այնտեղ էր նստում, բայց մեզ վրա շատ կարճ ժամանակ դրույք կատարվեց, հայկական մարզը կա, որ 12 տարի հետո իրենք էլ վերացրեցին, 428-ին ստեղծեցին, այդպես էլ վերացրեցին հայկական մարզը։
Հետո թաթարների վրա արեցին դրույքը։ Իրենց համար շատ հասարակ բան էր, չէ՞, տեսնում էին, որ ոչ միայն մենք լեռնային Ղարաբաղ ենք ասում կամ Արցախ ենք ասում, նկատի ունենալով մեր մտքի մեջ կոմունիստների գծած լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, բայց այդ Արցախի մեջ էին մտնում և Շահումյանի շրջանը, որ հետո պոկեցին, և Լաչինի այդ հատվածը, որ Հայաստանից իբրև թե առանձնացնում է, առաջին քարտեզներում չկար նման բան։ Հենց այնտեղ, որտեղ այսօր ադրբեջանական մաքսակետը դրված է, Հագարի գետի վրա, այդտեղով Հայաստանի և Ադրբեջանի մաս կազմող լղիմի սահմաններ գրավեցին աննդնելով, կրծ-կրծեցին և լղիմից, և Սովետական Հայաստանից, իսկ մենք հերոսացնում ենք այդ Սովետական Հայաստանի ղեկավարներին, չգիտես ինչու, կրծ-կրծեցին և սարքեցին մի հատ կարմիր Քուրդիստան։ Հետո այլևս հետ չտվեցին, որտեղ մտան էլ հետ չեն տալու, մենք պիտի հասկանան, որտեղ ոտքը կպավ, հետ չեն տալիս, մեզ նման չի, որ ծպտում չհանեցինք, Սև լճի տարածքներն անգամ տվեցինք, ոսկու հանքերը սոտքի կիսեցինք նրանց հետ, և հենց հիմա 700 հոգի, 800 հոգի չի աշխատում ենտեղ, գործազուրկ է մնացել ժողովուրդը, երկրի բյուջե փող չի մտնում, դրմբոնի հանքերը մնացին ենտեղ, մենք լավ վերջապես ինչ ենք ուզում, իրոք հանքահումքային պետություն ենք ուզում դառնալ, դե քաղաք պետություն, իդեպ Նիկոլենք ոնց որ թե քաղաք պետություն են ուզում սարքեն, տեսել եք Երևանում ինչ անդաստիրակություն է կատարվում, որտեղ 5 սանտիմետր ազատ տարածք կա, ենտեղ բերում 20 հարկանի շենքեր են կառուցում, ես պատկերացնում եմ մի քանի տարի հետո, 1-2 տարի հետո, երբ որ Տերյան փողոցի վրա ենտեղ, որտեղ ընդամենը մի հատ բժշկական հաստատություն կար, հանկարծ այդեղ վերխոյացող 5 բազմահարկերը լրացվեն, լցվեն, ավարտվեն, ինչ է լինելու մեր ժողովրդի վիճակը, Երևանի վիճակը, այսինքն մենք քաղաք պետություն ենք ուզում, բոլորին բերենք Երևան, ասենք թողեք ապրենք, ապրենք էլի, մենք Մոնակոն ենք, այնպես որ պարոն Քոշյան, մենք մեր տեղը պիտի ճշտենք, մեր շատ տաղանդավորագույն մի կերպար ունեինք մենք, Երվանդ Քոչար, որը սարքեց ոչ միայն Երևանի լավագույն արձանը, Սասունցի Դավթի, այլ նաև Վարդան Մամիկոնյանի արձանի հեղինակն է, փորձեց դրան փիլիսոփայություն տալ, իմաստ տալ, թե մենք սահմանապահն ենք, այ խաչակիրները ոչ թե այնտեղ Ուրբանոս պապի հրամանով սկսված, հա, կոնդակով սկսված պատերազմով էր խաչակիրների արշավանքը, այլ առաջին խաչակիրները մենք էինք, այսինքն փորձում էր մեզ դերակատարում վերագրել, իսկ մենք ինքներս մեզ ինչ դերակատարում ենք վերագրում, մենք ինչ կարող ենք անել այնպիսի, որ չի կարող անել մեր որևէ հարևան, իհարկե մենք էլ չենք կարող այնպես տղեմալի պատրաստել, ինչպես վրացին, մենք չենք կարող այնպես, որտեղ չունենք, հա, նավթ արդյունանել, ոնց որ ադրբեջանցին, բա մենք ինչ կարող ենք անել, արդյոք մենք պիտի ասենք թվային-թվային ու սուտ խոսենք, լկտի սուտ խոսենք, մի պահ մեր երկրի նախագահը այսօրվա, Վահագն Խաչատրյան, կարծեմ դրա նախարարն է, չէ, այդ բանի նախագահը, բա մի հատ մտածեն էլի, կոնկրետի իմ հեռախոսի վրա ռուսերեն տար, որպեսի չլինի, ամեն ինչ հայաֆիկացված է, բայց միևնույն է, կեսը ռուսերեն է բերում, ասենք Երևան բարը ջերմաստիճանը ցույց տալու համար ռուսերեն է բերում, մի բարը հայերեն, մի բարը ռուսերեն, բա մի բոր հողուտեն մեռեն, լավ չէ, այդ նախարարությունը ոտքից գլուխ, վարչապետով սկսած, այսինքն բա ինչ են ձևեր թափում, այդ ադրբեջանցները չեն տեսնում կամ թուրքերը չեն տեսնում, որ սրանք մենակ խոսում են, իրենցից ոչինչ չեն ներկայացնում, այն դեպքում, երբ որ մենք իսկական ձեզ պոլիտեխնիկում եմ դասավանդում և տեսնում ինչ հրաշք երեխեք կան ենտեղ, ամեն ինչի ունակ, այդ ուժերը մենք հենց ենպես աստվածաշնչյան օնանի նման շպրտում ենք աջուձախ և ոչ մի ծիլ չի տալիս դա, այնպես որ մենք որն ենք, այդ Երվանդ Քոչարի ասած սահմանապահն ենք, թե չէ, մենք հարց ունենք ամերիկացիներին տալու, դուք սահմանապահ ուզում եք, ձեր դրոշակն էստեղ պարզված, արևմտյան քաղաքակրթության վերջին արևելյան սահմանը, ինչպես եք պատկերացնում մեր հարևան Ադրբեջանին, 5 տարի, 10 տարի, 20 տարի հետո, դուք ուզում եք Իրաք ստեղծել ընդեղ նավթով հարուստ, թե Կուվեյթ եք ուզում ստեղծել, եթե Իրաք եք ուզում ստեղծել, միևնույն է, մենք դրա դեմ նառնել չենք կարող, բայց իմացեք, որ որոշ ժամանակ հետո դուք ընդեղ Սադամ Հուսեյններ եք ունենալու, իսկ գուցե Կուվեյթ եք ուզում ստեղծեք, այդ դեպքում մեզանից ինչ էիք ուզում, հենա բնակչությունը կար, ընդ որում շատ աշխատասեր ու կարգին բնակչությունը, Արցախի բնակչությունը, հիմա էլ Սյունիքը, Զանգեզուրը
հարցականի տակ դրվի։ Իդեպ ասեմ, առաջին հանրապետության ժամանակ էլ Երևանից Ռահանգը գնացել էր Գարեգին Նժդեհին, որ թողեք դուրս եկեք, պայմանավորվածություն կա, դեմ գնաց կենտրոնական իշխանությանը և Սյունիքը պահեց։ Այսօր Նժդեհի պահած Սյունիքի վրա ոչ միայն մենք ղումար ենք խաղում, հայտարարություն ենք անում, այդ Նժդեհի պահածն է, այլ այնքան անբարոյական ենք, որ Մակի Ամբիոնից Հայաստանի բարձրագույն պաշտոնյաներից մեկը, չնթռլոներից մեկը, հետո անունը կտամ, հա, վեր է կենում և ասում է, ուժն է ծանում իրավունքով եք ուզում առաջնորդվի, այս Նժդեհի դեմ եք գնում, այդ թշվառն է, չէ՞ որ դուք Նժդեհի պահածի վրա, դա էլ պահած չլեր, ինչով էիք այսօր առևտուր անելու։ Հասկանում եք, մենք խոր անբարոյականության մեջ ենք թաղված։ Եվ մենք մեր տեղը պիտի ֆիքսենք։ Մեր տեղը ֆիքսելու համար, մեր տեղը ճանաչել տալու համար մենք հարցեր ունենք եւ Ռուսաստանին տալու եւ Արևմուտքին տալու։ Բայց քանի որ ողորմելի արմյաշկաներ են, հարցերը երբեք չեն բարձրացնում։ Այ մինչեւ զրուցելը, պարոն Ղուշյան, դուք կարծեմ թե հայկական խաչմերուկի Խաղաղության խաչմերուկի մասին էիք ասում, կարելի է, եթե թույլ տաք, ես առաջ ընկնելով կապեմ ես նախորդ խոսքին։ Երկու տարի առաջ, երբ որ այդ արտախորհրդարանական կոչվածով հավաքվում էինք, պարոն վարչապետն ասում էր, հայկական խաչմերուկ ենք դնելու անունը, մինչև ուր եք նահանջելու, հիմա խաղաղության խաչմերուկ, հետո գուցե ադրբեջանական խաչմերուկ կոչենք, ոնց որ պատմության դասագրքի քարտեզի վրա, մինչև ուր եք ուզում նահանջեք։ Ուզում եք նահանջեք, նահանջեք, բայց մեզ հանգիստ թողեք, մենք չենք ուզում նահանջենք։ Մեր ամենամեծ վեպերից մեկը, եթե 3-4 հատ մեծ վեպ ունենք հայ իրականության մեջ, հանճարեղ վեպ, նահանջը առանց երգի, հա, Շահանշահնուրի գործն է։ Այս ուր են նահանջում սրանք։ Եվ ով պետք է կասեցնի, ով պիտի կասեցնի այս նահանջը, այս անփառունակ նահանջը։ Եվ նահանջը մենակ տարածքային չէ, ասել ասո, տարածքները միշտ էլ կգնան ու կգան, դա պրոբլեմ չէ։ Տիգրան մեսն էլ, որ եկավ իշխանության, ասաց, իշխանությունն ավելի կարևոր է, 70 հովիտը հանձնեմ, կամ իշխանության հետո հետ կվերցնեմ։ Տարածքները միշտ գնալովի եկովի են, այստեղի նահանջներն է, որ սրտի, հոգու, մտքի միջի նահանջներն են, որ անվերադարձ են, մարդու կորուստն է, որ անդարձ է, ինչպես Գալշոյաններ ասում։ Թե չէ, հողի կորուստը կորուստ չէ, դրանք երբևէ վերականգնելի են։ Եվ եթե այսօր մեծերը մեզ համար քարտեզ են ուզում գծել, և իրարից խլխլում են, թե ով պիտի գծի այդ քարտեզը, մեզանից էլ չեն հարցնում, մենք ինչ-որ բան ուզում ենք, թե չէ։ Մենք ասելով չկարծեք ես մեր իշխանություններին, որ Բերանի ծամուն սարքած Ալմաթայի պայմանագրի, այդ համաձայնագրի քարտեզն են վկայակոչում, չէ, այդ սահմաններով ինչ-որ ֆիքսված էր։ Բայց լավ է, լրագրական աշխարհում, հետո իրենց քաղաքական վերլուծաբան, Հայաստան ոչ մի հատ չկա այդպիսի բան, սուտ է, ինքնուստ տնաբույծ գոյացություններ են դրանք, բայց մեկն ու մեկը արժանապատվություն չունի հարցնի, ասի այդ լխպոր, երկու տարի առաջ էլ դու ասում էիր, երեք տարի առաջ էլ ասում էիր, բայց ճիշտ են արել, GPS-ով են եկել կանգնել, GPS-ը ցույց է տվել, եկել կանգնել։ Հիմի Ալմաթինը վաղը ինչով եք ասելու։ Ինչու մեր հիշողությունն այդքան են Հրանտ Մաթևոսյանի ասած դաշտում առածող կովի հիշողությունն է դարձել, որ հորթիներ եք աչքի առաջ մորտեցին։ Մենք մոռանում ենք, որ երեք GPS էր ասվում։ Հերիք չի տրվենք մանիպուլյացիաների։ Մի քիչ ավելի արժանապատիվ լինենք, եթե ոչնչանալու են, գոնե արժանապատվորեն ոչնչանանք։ Որտեղ մեր ոչնչանալու հավանականությունը մինիմումի է հասցված լինելու, նվազագույնի, եթե արժանապատվություն ունենանք, եւ ուղի հակառակը մեր նվաճումներն են առավելագույնի հասնելու, եթե մենք արժանապատվություն ունենանք։ Այ ռուսները դրա համար է թքում են մեր երեսին ամեն վարկյան, որովհետեւ տեսնում են մենք արժանապատվություն չունենք, իսկ արժանապատվություն ունեցողին հարգում են, վախենում են, օգնում են։ Հիշում եք ինչ ասացին ծանիս տարիներ առաջ, հայերն էլ ուրախանում են, տեսեք ադրբեջանցի ոնց հայտարարակ եղան, ես ինչ ասացին, հեսա քաշվելու են Լավրովի մասին, որ լրագրողն ասել էր, բա մի հատ այնպես լրագրող չունենք, որ Սերգեյ Լավրով ասելու փոխարեն ուրիշ բան ասի, հրապարակային պետական ալիքով, չունենք։ Միայն կարելի է Ռուսաստանին կպնել հենց ռուսական հատուկ ծառայություններից եկած հրահանգներով, արժանապատվության խնդիր են, մտել եք սոցիալական ցանցեր, մարդիկ իրենց սոֆատները դնում են այնտեղ, եւ տակ Ուկրաինայի դրոշը, իհարկե ես Ուկրաինայի կողմից եմ եւ ոչ Ռուսաստանի, բայց ես դրոշ չունեմ,
ես ոնց կարող եմ նրանց դրոշը դնել, լավ մի պահ ֆրանսացի քելեն անում, ասենք մի քանի ժամ Էֆելյան աշտարակը տվյալ պահին դուժող երկրի գույներով կներկեն, բայց պատկերացնում եք, որ տարիներ շարունակ ասենք թե Հայաստանի, Արցախի կամ չգիտեմ Իսրայելի գույներով ներկված լիներ, արժանապատվության խնդիր է, դրա համար էլ մեզ բոլորը դրել են գեղցի մալիշկեցու տեղը, որ Պուտինը կանգնում դիմացն ասում է ինչքան հայ կա այստեղ, այնքան էլ Ռուսաստանում կա, Ռուսաստանում ավելի շատ կա, ու ինքը հարսի նման գլուխը կախած խունջիկ-մունջիկ է գալիս, փոխանակ ասելու ճիշտ եք ասում, Հայաստանում այնքան հայ կա, ինչքան ռուսական, բացեք Վիկիպեդիան նայեք, ինչքան Ռուսաստանում գրանցված պաշտոնապես նարկամաններն են, թմրամոլները, այդքան է Հայաստանի բնակչությունը, ինչքան ռուսական ներքին գործերում գրանցված ռուս մարմնավաճառուհիներն են, այդքան է Հայաստանի բնակչությունը, բայց մի հատ պատասխան տալիք ունեք, թե չունեք, թե պիտի գաք մենակ մեր ժողովրդի վրա մատ թափտակ, հետո այդ ձևեր թափեք, թե գնում ենք արևմուտք, ինչպես ասում եք, ոչ մի արևմուտք էլ չեն գնում, արևմուտքը ներսից պիտի լինի, իսկ մեր ժողովրդի ներսում կա, դուրս եկեք փողոց, կտեսնեք տղաների, աղջիկների հակուկապը և կտեսնեք, մենք արևմուտք ենք, բայց միացրեք հեռուստացույցը և կտեսնեք, որ մենք արևելք ենք, խայտառակ արևելք ենք, որ իսլամական, ֆունդամենտալ իսլամական արևելք ենք մենք, այդ քրչոտ երաժշտությամբ, այդ քրչոտ լեզվով, ինչպես Կոստան Սարյանն էր ասում, մարդնին իր լեզուն է, հիմա տեսեք, այդ մարդիկ ովքեր են, իրենց լեզվին նայք, վարչապետից, չգիտեմ, բաներից սկսած, պատգամավորներից ու կառավարության անդամներով, իրենք իրենց լեզուն են, որովհետև թշվառ են, ողորմելի են, Բաքուն կռիվ չեն արել կյանքում ոչ մի անգամ, տղայական ոչ մի բան չունեն, բայց սուտի գողականի տեղ են իրենց դրել, այս զզվելի է, այն որ մեր սիրելի Ռուբեն Աղվերդյանն ասում էր, կիսագողական ոստիկաններ, գրողի տարած գեներալներ, այ մենք այսօր այդ վիճակի մեջ ենք, պարոն Հուշյան։ Ես պիտի ասեմ, պարոն Հայրապետյան, իսկապես իրավիճակն էլ տարածաշրջանում գնալով էլ ավելի է լարվում, այ ինչ ազդեցություն կարող է ունենալ Իսրայելա-Պաղեստինյան հակամարտությունը մեզ վրա, ինչ այն կարող է թողնել, ինչ հետևանքներ, չենք մնա արդյոք փլատակների տակ։ Ոյ, այնքան հետաքրքիր բան եք ասում, այո, միտեղից կայծը սկսվում է, ինչպես օրինակ, ասենք Գավրիլ Պրինցիպը սերբ խփեց Էրցհերցոգին, Ֆրանց Ֆերդինանդին, և սկսվեց առաջին համաշխարհային պատերազմը, Բալկաններից ինչ-որ մի սերբ ուսանող երիտասարդ, հիմա այդ նույնը ենտեղ է կատարվում, թե ով է մեղավոր օրվան մեղ, մեզ որպես հայ պիտի որ չհետաքրքրի, մենք պիտի տեսնենք, որ կողմ լինելն է մեր պետության համար շահավետ, եթե մարդկային օրեն նայենք, իհարկե, ես Վիլյամ Սարոյանի ազգից եմ, հայ եմ, ինձ համար նրա խոսքերը սրբազան են, այն որ Լևոն Զավեն Սուրմելյանի ձեզ եմ դիմում տիկիններ և պարոններ գրքի առաջաբանում գրում է, թե եթե երեխաները մի ազգություն էլ ունեն, ապա դա երեխաների ազգությունն է, և որպես մարդ իհարկե մեզ համար պիտի ցավալի լինի ճիշտ այնքան, ինչքան հրեա երեխայի կորուստն է, նույնքան պաղեստինցի երեխայի կորուստը, որովհետև նրանք երեխաների ազգությանն են պատկանում, բայց մենք պիտի հասկանանք, որ պատերազմներն իրոք այդպիսին են, մեր երեխաներն էլ Արցախում մնացին ռմբակոծությունների տակ, այսինքն պատերազմները մարդկության մշտական ուղեկիցներն են, հիմա մենք որպես մարդ ենք նայում, թե որպես պետություն, եթե որպես պետություն ենք նայում, ապա մենք պետք է լինենք, հաշվարկներն այնպես անենք, պիտի լինենք մեր հարազատ քաղաքակրթական միջավայրում, շատ էլ թե մեր հարևան Իրանը ընդամենը հայտարարությունների մակարդակում Գազայի հատվածի արաբներին պաշտպանում է և փոքրինչ օժանդակում է իր ստեղծած լիբանանյան թևին, մեղ ժողովրդ են էլի այդ պաղեստինցիները, արաբական աշխարհի գնչուներն են, ոնց որ ավելի ցածրակերպ, Յասեր Արաֆատ կար, չէ՞, ոնց մեր հայ ասալայականներն են, նրանց դաշտերում վարժվում էին, մարզվում էին, նա ֆատխը սարքեց, ազատագրական բանակը, ազատագրական կազմակերպ շարժումը արաբական, հետո որ դա բաժանիր որտիրեսը շատ լավ իրականացրին, ինչպես մեր գլխին են իրականացնում, իրականացրին, այնտեղ թուրքերն իրենց հերթին Համասը սարքեցին, իսրայելական հատուկ ծառայությունների և Քաթարի միջոցներով,
Իրանը սարքեց Հեզբոլահը Լիբանանի հարավում, Ֆաթխը մնաց հիմա Պաղեստինյան ինքնավարության շրջանում, բայց ոչ Գազայի։ Հիմա այնտեղ եթե պատերազմը տարածվեց մեր կողքին, մենք գիտենք, որ մեզանից հետ վերցրած, գրաված, մեզնից դատարկած տարածքներում, Հորադիսից մինչև Մեղրի, այդտեղ մենք գիտենք, որ իսրայելական օթակայաններ կան։ Գիտենք, որ դրանք կարող են թե մեզ վրա աշխատել, կարող են թե Իրանի դեմ աշխատել։ Հիմա ոնց անենք, որ մեր դեմ չաշխատեն։ Հիմա ոնց անենք, որ ընդհակառակը մեր օգտին աշխատեն։ Մենք կարող ենք վերջապես շախմատ խաղալ, սովորել, որ կարծեմ Սերժ Սարգսյանի ժամանակ մտցրել էին դպրոց, հա՞։ Դե անպայման զառի հույս ունենք, ինչ տրվես, տրվես, գցում ենք էլի զառը։ Այս 2000 տարի զառ ենք գցում, բայց գոնե զառ բռնել էլ չսովորեցինք։ Հասկանում եք, շախմատ պիտի խաղանք։ Այո, մեզ վրա կարող է սա, եւ ոչ թե կարող այլ անպայման մեզ վրա ազդեցություն կունենա։ Հիմա մեր մտքի ճկունությունից է կախված, թե մենք որքանով կխոսափենք բացասական ազդեցություններից մեր երկրի վրա։ Իսկ որ սա ամիսներ է քաշելու, նվազագույնը ամիսներ է քաշելու Իսրայելի եւ Պաղեստինի այս հակամարտությունը, եթե անգամ չտարածվի ամբողջ տարածաշրջանի վրա, որը շատ քիչ հավանական է, ապա այդ ամիսներին մենք պիտի կարողանանք ճշգրտումներ անել, բայց ոչ թե էմոցիոնալ են, ես շատ սիրում եմ, չգիտեմ, ֆրանսիական ծամոնը կամ ամերիկյան ջինսը, դրա համար եմ այդ կողմից, ոչ, որովհետև են ազնվականությանը, որ ոչնչացրեցին, դրանք էին, որ լցրեցին Նախիջևանում, վառեցին մեր միտքը, մեր ուղեղը, մեր առաջնորդությունը, եւ նորից իրենք վառելու են, նորից իրենց ազգությամբ թուրք շահաբասը Իրանի, այսօր էլ դեպի Իրանի ղեկավարությունը ադրբեջանական ցակում ունի, շահաբասն էր, որ վերցրեց այստեղից հայությանը տարավ, Նադիր շահն էր, որ վերցրեց տարավ, ու դրանց փոխարեն բերեցին, լցրեցին իրենց ցեղակից թուրքերին, թե չէ Սևանի ավազանում, գիտեմ, Արատյան դաշտում, Շիրակի դաշտում ինչ գործում էին այս Կզլբաշները, որ հələ բանել Աբովյանն էլ ասեր, օրհնվի են Սահաթը, որ ռուսի ոտը մտավ մեր լիսաշխարհ եւ Կզլբաշի չարշունչը հալածեց մեր երկրից։ Կզլբաշներ էին եւ ոչ թե պարսիկներ։ Մենք իսկական պարսիկներ Պարսկաստանի կեսը պիտի անցնենք, որ տեսնենք մեզ հարևանաց տարածքում թուրքերը, թուրքական ցեղեր են, այդ օվկիանոսի մեջ մենք որպես կղզին ո՞նց ենք պատկերացնելու մեզ, գուցե ուրիշ պրոյեկտ պիտի առաջարկենք եւ Ռուսաստանին եւ Արևմուտքին, գուցե պիտի ասենք ճանաչեք սահմանապահի մեր դերը, գուցե պիտի ասենք կիսում եք տարածաշրջանը, գուցե նույն գեոկուլտուրական տարածքի, հա, աշխարհամշակութային տարածքի հայկական եւ վրացական հատվածը այլ քաղաքակրթական ապսեյում պիտի լինի եւ Ադրբեջանը այլ, իսկ Ադրբեջանի համար եթե ամերիկացի Իրաք են պատրաստում հիմա իրենց դեմ է շուտ գալու, իզուր իրենք չպաշտպանեցին, իրենք շատ վատ բան արեցին, որ մեզ չպաշտպանեցին, որ թույլ տվեցին, իհարկե Թրամփի ժամանակներ եւ աստված չանի, որ Թրամփը հանկարծ հիմա նորից գա իշխանության, բայց գոնե այս Արցախի դատարկումն էլ Բայդենի ժամանակ էր։ Մենք լուրջ մարտահրավերների առաջ ենք կանգնած եւ այդ ամբողջ համար մտածել է պետք եւ ոչ թե հայհոյել կամ զառ գլորել։ Մենք տեսնում ենք, թե ինչպես Երուսաղեմում փորձում են հայ առաքելական եկեղեցուն պատկանող հողատարածքներ խլել իսրայելցիները։ Սա ինչ հետևանքներ կարող է ունենալ։ Այնքան հետաքրքիր է, եկեք մի քիչ պերֆեկցիոնիստի նման նայենք, էլի խրվենք ակունքները, դա այսօրվա խնդիր չէ։ Ես հիշում եմ, մեկ տասնամյակ առաջ կամ գուցե ավելի ինձ հետ Արամ Աբրահամյանն էր հարցազրույցանում եւ նույն հարցը կար, այն ժամանակ ռուսները ոտքի էին կանգնել, իրենց թուրը դեռ աջ ու ձախ կտրում էր եւ փորձում էին հայ եկեղեցին ներկայացնել, թե վիճ դավանաբանությամբ հայ եկեղեցին ամենևին էս հունական օրթոդոքսի մաս չէ, այո, ներկայացնել ռուսականի մեջ։ Իդեպ ռուսները որ եկան, այնքան տիպիկ օրինակ կբերեմ, էլի ռուսական հետ կա այստեղ, բացառված է, որ բացառապես հրեական լինի, ուղղակի հրեականը, հրեաները փորձում են այդ շահույթ ստանալ, ռուսական հետ կա։ Գիտեք, մեր ամենասիրուն եկեղեցներից մեկը որն էր, Կարսի առաքելոց եկեղեցին, դա մենակ կառուցման ժամանակ է հայկական եղել,
Հետո մուսուլմաններն եկան, դա դարձավ մսկիթ. Հետո մուսուլմաններից 1878 թվականին ռուսները խլեցին մեր քրիստոնյա եղբայրները, որոնց համար ասում էր օրհնվի այդ սահաթը. Ոչ թե հայկական դարձավ այդ եկեղեցին, այլ ռուս ուղափառ դարձավ. Այդ եկեղեցին հայկական եղավ մեկ էլ 1.5-2 տարի, երբ որ մենք առաջին հանրապետություն ունեինք. Տեսեք, Կարսի առաքելոց եկեղեցու ճակատագիրն է մեր ճակատագիրը. Չսպասենք, որ ռուսները մեզ համար ինչ-որ բան են անելու. Իրենք գալու են մեր տաճարը, մեզ համար ինչ տարբերություն, մեր տաճարը ռուսական ուղափառ եկեղեցի է, թե իսլամական մսկիթ է. Ոչ մի տարբերություն չկա, օտար է ու վերջ. Այ հիմա այդ կռիվները, որ անում են ռուսները Երուսաղեմում, մենք հսկայական կալվածքներ ունենք. Կալվածք ասվածը մենակ հողային տիրույթները չեն էլ, այնտեղ ընդորում ասեմ թուրք սուլթանի կողմից տրված բարաթը ունենք մենք, որ այնտեղ մենք տիտուլային ազգերից մեկն ենք, մենք, հույները և կաթոլիկները, որոշ տեղերում միայն մենք և հույները. Հիմա ռուսները չկան, ռուսները ցարի ժամանակ գնում առնում էին ինչ-որ բաներ, բայց ընդհանրապես տարածքային, բայց լեգիտիմ իրավունք չունեին իրենք Երուսաղեմում. Հիմա մեզնից մեր լեգիտիմ իրավունքն են ուզում խլել հրեաների ձեռքով, իսկ այնտեղ հրեաների ձեռքով կարելի է անել, որովհետև Ռուսաստանից ու Ադրբեջանից խելքից դուրս արտագաղթած հրեաներ կան Իսրայելում, կարող են դա անել. Մենք պիտի ուղղակի պոզահարենք, թույլ չտանք դա, որովհետև մենք չգիտենք, թե այդ տարածքներում, որտեղ շատ հաճախ վճռվել է մարդկության ապագան, էլի ինչեր են լինելու, մեր այնտեղ լինելը որքանով է մեզ օգտակար լինելու։ Իդեպ մեր այնտեղի մեր պատրիարքությունը, Պոլսի պատրիարքությունը, հա, որ մենք 4 աթոռ ունենք, չէ՞, ամենայն հայոց կաթողիկոսություն, Լիբանանում Անտիլիասի Կիլիկիայի Մեծիտան Կիլիկիո կաթողիկոսություն, Պոլսում գտնվող պատրիարքությունը և Երուսաղեմում գտնվող պատրիարքությունը, դրանցից 3-ի կնքահայրը թույլտվություն տվողը, հլելի կային, էլի աղթամար բան, հակաթուրք կաթողիկոսություններ բաներ, տենց բաներ էլ կային, բայց այսօր գոյությունեցող այս 4-ից 3-ինը թուրքերին ենք պարտական, իդեպ ասեմ, իսկ ռուսներն ուղիղ հակառակն էին անում, կարդացեք ժամանակակիցների հուշերը, թե ոնց եկան ռուսները մեր եկեղեցին 1903 թվականին, նահանգապետի մակարդակով մտան Խրիմյան հայրենիքին կաթողիկոսն ինքներ, հայկական դպրոցները երրորդ անգամ երբ փակեցին 3 թվականին, 903 թվականին, նաև եկեղեցու կալվածքները արգրավեցին, ինչու, որպեսի այդ կալվածքներից գոյացած միջոցներով չկարողանան ծխական դպրոցներ ֆինանսավորել հայերը, ասին բանալները դուր Խրիմյան հայրենիքն ասել չեն տալիս, ամբողջ վաղարշապատում Էջմիածնում, ի պատիվ էջմիածնցիների ասեմ, ոչ մի դարբին չհամաձայնեց, որ գներ սեյֆը բաց էր, կաթողիկոսներ չէր տալիս, Երևան եկան, Երևանից տանեմ դարբին, որ բացի, հայերը չգնացին, վերջ իրենց Կայազորից ռուսական, ներկայ ռուս դարբին գտան և ամբողջ գիշեր խփում էին, ասում է, այդ ձայներին չկարողանալով դիմանալով Խրիմյան հայրիկը գիշերը վերկացավ, գնաց Սուրբ Գայանեում գիշերն անցկացրեց, որ չլսի, թե ռուսները ոնց են ջարդում սեյֆը, շրջի զվող պահարանը, որպեսզի այնտեղից բարատները հանեն սեփականության իրավունքները և առգրավեն։ Եվ ռուսները երբ հետ նահանջարեցին, հետ տվեցին կալվածքները, հայկական դպրոցները բացեցին, երբ որ Դրաստամատ Կանայանը Երևանի փոխնահանգապետ Միխել Նակաշիձեին, որին հայկական եկեղեցու հերն անիծելու դիմաց պաշտոնի բարձացում էին արել, տարել էին Բաքվի նահանգապետ, տվեց Բաքվում սատկացրեց, հիմա էլի կասեն բռնության կոչ է անում, բայց ինչու բռնության կոչ, հիմա տեսնենք աշխարհում ինչ է կատարվում, երեք ուկրաինական հատուկ ծառայությունները հայտարարեցին, որ իրենք են մահապորսնարել և սպանել Լուգանսկի պատգամավորին, այնպես որ ջունգլի օրենք է աշխարհում գործում և մենք պիտի մեզ պաշտպանենք, և դրոն տվեց սատկացրեց Նակաշիձեին, որից ընդամենը 1-2 ամիս հետո ռուսները բացեցին հայկական դպրոցները և հայ եկեղեցու կալվածքների և թալանած գանձերի մի մասը տվեցին, այսինքն շատ ավելի խորն է այդ բանը, մի 10 տարի առաջ, 20 տարի առաջ էլ կար այս զրույցները, մեր ընտեղի պատրիարքներին, եթե բացեք, մեր լրագրողները հետաքննող չեն, հետազոտող չեն, տգետ են էլի ուղղակի ձեռքները, եթե ընկնում է
դիկտաֆոնա, իրենց թվում է, թե իրենք արդեն լրագրող են, չեն ուզում խորքերը մտնել։ Դուք բացեն գնան գրադարանում Փարքասո, գրքերը թերթերի պատշիվ կամերը կան, թող գնան բացեն։ Պատշիվ կամերում կտեսնեն, որ ինչ էր կատարվում 90-ական թվականներին, 90-ական թվականներին Երուսաղեմում, ինչ էր կատարվում, երբ որ մեր կաթողիկոսը մահացավ, ամենայն հայոց կաթողիկոսը, եւ այնտեղից տեղապահ բերվեց Թորգոմը, ինչ մեղքեր էին բարդվում նրա վրա, ինչի համար էր դարվում, աշխարհը հատուկ ծառայություններ ունի, մենք գոնե եթե չունենք, երկիր չենք, մեր եղած էս ԱԱՑ-ը, որ ասում են, այդ ԿԳԲ-ի մի մասնիկ է, հա, ռուսական ԿԳԲ-ի տեղական ներկայացություն, եւ ծառայում է բացառապես Ռուսաստանի շահերին, թող ժողովրդին չխափեն, թե մենք ունենք այդպիսի մի բան, բայց գոնե ամեն մի հայ, քանի որ հայ ժողովուրդ է, մտածող տեսակի ամեն մի հայ, հայ մարդ, թող նա իր մեջ անալիզ անի, չլսի հանկարծ հեռուստատեսությամբ ասվածներին, որովհետև հեռուստատեսությամբ ասողները տգետներ են, ուղակի տգետներ են, կամ օտարերկրյա գործակալներ, որոնք սպասարկում են այդ օտարների շահերը, բայց ոչ թե սեփական ժողովրդին ճշմարտությունն ասելը։ Եվ կտեսնենք, որ սա շատ ավելի հնուց եկող բան է, այնտեղ հայերին իրավազրկելու խնդիր է դրված, և դա փորձում են անել Իսրայելի ձեռքով։ Իսկ Իսրայելի ձեռքով ինչ ասել կարող են անել, այն ժամանակ էլ արեցին, չէ՞։ Քարոլիայից սկսած այս 44 օրերով բրծած իսրայելական անօթաչուներով, բաներով, մենք անենք մեր կողմից լինեին։ Ճիշտ է, մի անգամ այն։ Եվ վերջին հարցը անպայման ուզում եմ ձեզ տալ, ժամանակ առաջ է ասում, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության հետ ինչ է կատարում, որոնք այսօր գտնվում են Բաքվի բանտերում, ինչ հեռանկարներ կան այստեղ։ Եկեք այդ էլի մի քիչ ավելի հասկանանք, ովքեր են այդ Արցախի ղեկավարները, որոնց մի մասն ընտեղ է, մի մասը Երևանում։ Առաջին, սուտ չխոսենք, չխափենք ինքներս մեզ, թե հնարավոր էր Արցախում, թե խորհրդային շրջանում լղի մի ժամանակ, թե դրանից հետո լինեին պաշտոնյաներ, որոնք ռուսական հատուկ ծառայությունների ներկայացուցիչներ չլինեին։ Գործակալներ մի խոսքով։ Այո, նույնիսկ գործակալ չէ, գուցե ավելի բարձր այնտեղի ծառայողներ։ Իրենց հրամայված էր Արցախում իրենց գործն անել, հիմա տարել են այնտեղ, Բաքվում, կարող են իրենց Խաբարովսկ ուղարկել, մեկին Երևան են ուղարկել, են Ղահրաման, Շահրաման, չգիտեմ ինչ աման, դրան Երևան են ուղարկել, այն 2 միլիոնատիրո չէ, Արկադիկ, Վլադիկ, դրանք տենց անուններ ունեն, չէ, հայանում չկա մեջները, Բաքոյա, Բաքիա, ես ինչը, դրանց էլ վերցել տարել են այնտեղ։ Ես ափսոսում եմ մենակ Ռուբեն Վարդանյանի համար, որովհետև գիտեք ինչի, չեմ ասում, թե նա ռուսական չի, նա ուղղնուծուծով ռուսական է, որովհետև Ռուսաստանում որևէ մեկը, չեմ ասում, միլիարդատեր, միլիոնատոր դառնալու համար կամ պիտի ռազմաարդյունաբերական համալիրի, կամ ռուսական ՖՍԲ-ի, կամ գյուղատնտեսական, այդ մեծ կորպորացիաներից մեկի գործակալը պիտի լիներ, որ թույլ տային ինքը գործեր, բայց հայերիս համար նա բան արել է ի տարբերություն Արցախի այդ չնթրլոների։ Ինչ է արել, միջազգային դպրոցը Դիլիջանի, դա շատ լուրջ է, դա բրենդային է Հայաստանի համար, և Ավրորան բրենդային, որ կարգավիճակ էր ուզում Հայաստանի համար ապահովել, որ ես միայն ողորմությամբ շրանքներ ստացող պետականություն չեմ ու ազգ չեմ, այլ կարող եմ ինքս գնահատող լինել, դրա համար որ տարել են, մարդկայնորեն ցավում եմ իրենց համար, բայց մարդիկ իրենց գործն են անում, ես վստահ չեմ, այն մի թշվառին նկարն էլ գցել էին, չէ՞, գրախանութում ինչ-որ բաներ էր նայում, այդ են սրիկան էր Բաքվի գրախանութում, որը ասում էր, Հայաստանին էր հաթաթա տալիս, թե ռուսական զորքերի համար միջազգային մանդատ վերցրեք, այսինքն Հայաստանը պիտի իրեն մատաղ աներ, որ ռուսական այս ագենտները իրենց լավ զգային, իրենց հանձնարարությունը կատարած լինեն։ Հիմա ես չգիտեմ, այնտեղ պաշտոնի բարձրացում կստանան Բաքվում, թե պաշտոնի իջեցում, բայց որ Բաքվում են ինչ-որ բան սարքում, իսկ դա մենք պատմությունից գիտենք, 1920 թվականն էլ Հեղկոմը, այն որ կործանեց Հայաստանի առաջին հանրապետությունը, Սարգիս Կասյան բան այդ սրիկաների հավաքածում, դրանք հենց Բաքվում ստեղծվեցին, և 11-րդ կարմիր բանակի հետ մտան այստեղ, թող հույս չունենան, թե իրենք հիմա ռուսական բանակի և մուսաֆաթականների, այսօրվա ալիևականների հետ նորից մտնելու են Նիկոլենց Գեղի կողմերից, Իջևանի կողմից, ու մի 3 օրում հասնեն Երևան, հենց այնտեղ ենք գլուխները ջարդելու, և ռուսների, և մուսաֆաթականների, մենք
Եթե նժդեից մինչև հիմա քթների ծուխ է գալիս, երեք ուշ կա, գիտեք, որ նժդեից վառված է։ Առաջինը ռուսներն են, որտեղ իրենց հաղթական 11-րդ կարմիր բանակին փրթեց ու լցրեց զորերը։ Երկրորդը թուրքերն են, որովհետև չեն կարողանում ավելի հզոր, ավելի մեծ զորքերով բան չեն կարողանում։ Եվ երրորդը մեր այսօրվա իշխանություններն են, որոնք չգիտես ինչի նժդեի դեմ սուր են ճոճում։ Վստահ եմ, որ ուրեմն կամ ռուսական գործակալ են, կամ թուրքական, կամ էլ ըստ իրենց Կարսի կամ Մոսկվայի պայմանագրի ռուս-թուրքական գործակալներ են։ Այնպես որ, եթե մենք երբևէ երեք մեծագույն հայ ենք ունեցել, ես կուզեմ ես արժեքների վրա կանգնենք, էլի, մեր ծննդյան օրվանից, որպես ցեղ, որպես ազգ, մեր ծննդյան օրվանից, ապա դրանք Մեսրոպ Մաշտոցը, Գարեգին Նժդեհը և Կոմիտասն են, որովհետև են միջուկին, մեր սիմվոլի երևի ծիրանն է, ծիրանի են կորիզի միջուկին են հասել, այդ աստիճանի բյուրեղություն ունեն, ով ինչ կասի պետք չէ վստահել, կրկնում են, որովհետև տգետներ են, իսկ տգիտությունից է ծնվում ցանկացած չարիք, այսօրվա մեր երկրի չարիքը տգիտությունից է, ժողովուրդը թող ընդհանրապես հրաժարվի հեռուստացույց նայելուց, որովհետև այնտեղով միայն տգետներն են բարբաջում, հակաեսթետիկ տգետները։ Մայրաքաղաքի Բաղնիկա առողջարարական երկնային համալիրը պատրաստ է բավարարել ձեր ցանկությունները և պատասխանել ձեզ ուզող բոլոր հարցերին, եթե զանգահարեք +3 7 4 7 7 8 9 9 2 2 9 հեռախոսահամարով, ինչպես նաև հավաքեք հետևյալ Viber WhatsApp հասցեները. Այո, ես պիտի ասեմ, որ իրոք, այսօրվա չարիքը գալիս է տգիտությունից։ Շնորհակալ եմ իսկապես պարոն Հայրապետյան այսօրվա համար, դե մենք գովազդային հոլովակը դիտեցինք, հասկացաք, որ այդ հրաշքշոգեբաղնիկը շատ առողջարարար է, և ես կուզենայի մի օր ժամանակ գտնեիք, գնայիք, հետո ես պատմեիք, այստեղ բոլոր այն պարագաներն են, որոնք անհրաժեշտ են այնտեղ լավ ժամանց անցկացնելու համար, և ամենակարևորը առողջ եղեք միշտ։ Պինտ, նույնը ձեզ էլ բարեմաղթում եղավ և ձեր հեռուստադիտողներին։ Շնորհակալ եմ։ Սիրելի բարեկամներ, իսկապես մեր լավագույն մտավորականներից մեկը Միքայել Հայրապետյանն էր այսօր մեր տաղավարում։ Մնանք լավատես, ծտեսություն։